Թուրքիայի հրապարակներից, որտեղ ոգեկոչվեցին ցեղասպանության զոհերի հիշատակը, ուղիղ թռիչքով Երևան, մամուլի ասուլիս ու այցելությունից ձեռնակաբերդ։ Մի քանի հասարակական կազմակերպություններ, այդ թվում թուրքական, հիմա Հայաստանում են մեր կազմակերպությունների հետ աշխատելու նպատակով։ Ապրիլի 23-24-ին նաև նրանց ջանքերով Ստամբուլում կազմակերպվեցին ոգեկոչման արարողություններ։ Դուրդե կազմակերպության ներկայացուցիչ Լևան Շեմսևերի աշխատանքի հիմնական մասը արշավների անցկացումն է, որպեսզի հնարավոր լինի փաստել ցեղասպանություն եղել է ու դրա համար պետք է ներողություն խնդրել։ Մեր կազմակերպությունը հիմնվեց 2007-ին Հրանտ Դինքի սպանությունից հետո։ Հայոց ցեղասպանության 95-րդ տարելիցից հետո Թուրքիայում սկսեցին տարբեր արշավներ, որոնց նպատակը Թուրքիայի կողմից ցեղասպանության ճանաչումն ու ներողություն խնդրելն է։ Ամեն տարի ավելի ու ավելի շատ մասնակիցներ են միանում մեր միջոցառումներին, այդ թվում քրդեր, հայ համայնքի ներկայացուցիչներ, սփյուռքահայեր։ Անցած տարի առաջին անգամն էր, որ սփյուռքահայ կազմակերպությունները մասնակցում էին ոգեկոչման արարողությանը, որ կազմակերպել էին թուրքերն ու քրդերը։ Ֆրանսիական ԵԳԱՄ հակառասիստական կազմակերպության նախագահ Բենջամին Ապտանին ամենաշատը մի հարց են ուղում. Չլինելով հայ կամ հայկական կազմակերպություն, ինչու են ոգեկոչում հայոց ցեղասպանությունը։ Պատասխանը պարզ է, երբ խոսքը վերաբերում է ցեղասպանությանը, այն ազգություն, ժողովուրդ, էթնիկ խումբ չի ճանաչում, այն մարդկության, մարդու իրավունքների պաշտպանության հարցն է։ Բոլոր նման մտածելակերպ ունեցող մարդկանց պարտքն է հիշելն ու դատապարտելը։ Ցեղասպանությունը ցեղապաշտության գերագույն արտահայտումն է, իսկ դրա ժխտումը նույնական է ցեղասպանությանը։ Բենջամին Ապտանը նաև վարչապետ Էրդողանի հայտարարությանն անդրադարձավ, այն արժեք չունի, եթե շարունակություն չունենա։ Ես չեմ կարողանում բավարարվել վարչապետ Էրդողանի հայտարարությամբ։ Իհարկե, տոնայնությունը փոխված է, բայց կա ժխտում, որը բռնություն է ճշմարտության, պատմության, Թուրքիայի հայ համայնքի նկատմամբ։ Ապրիլի 23-ին ու 24-ին Թուրքիայում կազմակերպված ոգեկոչման արարողությունների ընթացքում կողք-կողքի եվրոպացիներ, քրդեր, թուրքեր ու հայեր էին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Եվրոպայի կառույցն այս միջոցառումը կազմակերպում է արդեն 3-րդ տարին, համագործակցելով Թուրքիայի մարդու իրավունքների պաշտպանների, մտավորականների, քաղաքացիական հասարակության անդամների հետ։ Նույն կազմակերպությունները անմեղ զոհերի հիշատակը նաև այսօր ծիծեռնակաբերդում են հարգում։ Երևանյան օրակարգն էլ խիստ հագեցած է հանդիպել մի շարք կազմակերպությունների հետ ու աշխատանքի հետագա Հայլեր նախատեսել, որպեսզի Թուրքիան ու աշխարհը ճանաչեն անհերքելի փաստը։ Աննա Դավթյան, Վռամ Խանամիրյան, Երկիրն Այսօր։